Մեծարգով պարոն վարչապետ, հարգելի պարոն քաղաքապետ, կառավարության հարգելի անդամներ, հյուրեր։ Երևանի Ռաֆայել Իշխանյանի անվան համար 153 հիմնական դպրոցի, տնօրինության, աշխատակազմի եւ աշակերտների անունից ուրախ ենք ողջունել ձեզ նորակառույց շենքի հանդիսավոր բացմանը։ 1971 թվականին հիմնադրված, սակայն այժմ նորովի հանդես եկող դպրոցն իր դռներն է բացել շուրջ 700 աշակերտների առաջ, իբրև կրթության արդի հնարավորությունների լիարժեք իրացման օրինակելի միջավայր, որն այսօր առավել տոնական է պատվավոր հյուրերի ներկայությամբ։ Այժմ սիրով խոսքը տրամադրում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի ծնողներ, սիրելի աշակերտներ, շատ սիրելի առաջին դասարանցիներ։ Այսօր առավոտվանից ես մտածում եմ, թե ինչ ասեմ այս ամբիոնից, որը իսկապես իմաստալից լինի եւ օգնի ձեզ ձեր ամենօրյա կյանքում։ Եվ ես մտածեցի մի այսպիսի նախադասություն, որ 21-րդ դարում առանց կրթության ոչինչ անել հնարավոր չէ։ Եվ մտածեցի, որ հիմա մեր երեխաները շատ քննադատաբար են վերաբերվում ամեն ինչին, եւ նա ով քննադատաբար է վերաբերվում, համոզված եմ շատերը, այս նախադասությունը իր մեջ վերլուծելով, օրինակ կարող է արձագանքել այսպես. Օրինակ առանց կրթության հնարավոր է G կարգի կամ ինչպես ժողովրդի մեջ են ասում, կներեք այս բառի համար յաշիկ Մերսեդես առնել, ճիշտ է։ Եվ այո, կարող է այս նախադասությունը գոյություն ունենա։ Բայց եթե հնարավոր է առանց կրթության ձեռք բերել G կարգի Մերսեդես, առանց կրթության հնարավոր չի ստեղծել G կարգի Մերսեդես։ Եվ ես ուզում եմ, որ այս պատկերը լինի մեր ընտրությունը։ Մենք ինչ ենք ուզում, ինչպիսի ապագա ենք ուզում Հայաստանի Հանրապետության համար։ Մենք ուզում ենք պայմանականորեն G կարգի Մերսեդես միայն վարողներ լինենք, թե մենք ուզում ենք, որ Մերսեդես պայմանականորեն, գուցե դրա անունը կլինի Արարատ, գուցե դրա անունը կլինի Արմենուհի, գուցե ուրիշ, թե մենք ուզում ենք լինենք դրա ստեղծողը, դրա արտադրողը, թե մենք ուզում ենք լինել սպառող, թե մենք ուզում ենք լինել ստեղծող։ Առանց կրթության, այո, հնարավոր է ինչ-որ աստիճանի, նյութական, բարեկեցություն ստեղծել, բայց առանց կրթության հնարավոր չէ տիեզերք թռնել։ Եվ ես ուզում եմ, որ սա լինի մեր ընտրությունը։ Մենք ինչ ենք ուզում, ինչպիսի ապագա ենք ուզում տեսնել ձեզ համար, որ դուք առավոտյան արթնանաք, մոտենաք ձեր խոհանոցին, բացեք ձեր սառնարանը եւ այնտեղ տեսնեք տարատեսակ սննդամթերք, ուտելիքներ, երշիկներ, պանիրներ, մուրաբաներ, թե մենք ուզում ենք, որ դուք առավոտյան արթնանաք, ունենաք շատ քաղաքակիրթ, առողջ, նախաճաշ եւ շատ արագ գնաք զբաղվեք տիեզերքը նվաճելու ձեր ամենօրյա գործով։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս եւ հատկապես դուք, սիրելի
աշակերտներ, սիրելի երեխաներ, ընկալեք, որ ամեն րոպե, ամեն ժամը, որ դուք անցկացնում եք այս պատերի ներսում եւ ձեր կրթական օրակարգի մեջ ամեն րոպեն, թե ինչպես եք անցկացնում, դրանով որոշվում է, թե ինչպես եք ապրելու դուք, ինչպիսի երկրում եք ապրելու դուք, ինչպես են ապրելու ձեր երեխաները, ինչպես են ապրելու ձեր ընտանիքները, եւ ես ուզում եմ, որ դուք ձեր առաջ ոչ թե նպատակ դնեք ունենալ ամենատարբեր փայլուն, ճոխ, թանկ, պսպղան, առարկաներ, այ ես ուզում եմ, որ դուք ձեր առաջ նպատակ դնեք, որ դուք երջանիկ լինեք ձեր ամենօրյա աշխատանքի մեջ։ Եվ այս պարագայում ես հավաստիացնում եմ, մնացած բոլոր նյութականը կստեղծվի այնպես, որ դուք ինքներդ անգամ չեք նկատի դա։ Ես ուզում եմ, որ երջանկությունը լինի ձեր ամենակարևոր նպատակը եւ ոչ թե ոսկին։ Ես ուզում եմ, որ ուրիշներին երջանկություն պարգևելը լինի ձեր ամենակարևոր առաքելությունը, որովհետեւ ուրիշներին երջանկացնելու մեջ է ամենակարևոր երջանկությունը։ Եվ ես հավատում եմ եւ գիտեմ, որ դուք հենց այդպիսին եք։ Ես գիտեմ, որ ձեր ծնողների երազանքները հենց այդպիսին են։ Եվ մեր մեծագույն նպատակն է եւ խնդիրն է, որ Հայաստանում կրթությունը սովորելը լինի ազգային ապրելակերպ, ազգային կենսակերպ։ Միայն սովորելով է, միայն գիտելիքով է, միայն կրթությամբ է, որ մենք կարող ենք ճանաչել մեր խնդիրները, մեր խնդիրները եւ դրանց լուծում գտնել։ Սկսած առողջականից վերջացրած սոցիալականով եւ տնտեսականով։ Եվ ես ուզում եմ, որ դուք պատրաստ լինեք վաղվա այն պատասխանատվությանը, որը անխուսափելիորեն ծանրանալու է ձեր ուսերին։ Եվ այսօր դուք դպրոցում ձեր կրթության ընթացքում մարզվում եք եւ պիտի մարզվեք բառից բուն եւ փոխաբերական իմաստով, ունենաք ուժեղ մարմին, ունենաք ուժեղ միտք եւ ունենաք ուժեղ նպատակներ, որպեսզի վաղը երբ պատասխանատվությունը ծանրանա ձեր ուսերին, այդ պատասխանատվությունը դուք կրեք հաճույքով։ Այդ պատասխանատվությունը կրելու արդյունքում դուք ձեզ զգաք երջանիկ։ Առաջին հերթին ամենօրյա աշխատանքով վայելեք ձեր աշխատանքի ստեղծագործական երջանկությունը։ Եվ ես ուզում եմ ասել, որ ձեր եւ մեր ճակատագիրը դասավորվեց այնպես, որ այսօր արդեն ձեր փոքրիկ ուսերին արդեն իսկ ծանրացել է որոշակի պատասխանատվություն։ Դուք այսօր դպրոց եք մտնում դիմակներով։ Մենք բոլորս հասկանում ենք, թե բոլորիս համար ինչպիսի մեծ անհարմարություն է դիմակով իրար հետ դիմակով ապրելը, դիմակով հարաբերվելը, չնայած ես այս վերջերս նկատեցի, որ ես իմ ամենամեծ մտավախությունը դիմակներից այն է, որ այն ծածկում է մեր ժպիտները, ճիշտ է, բայց ես վերջերս նկատեցի, որ աչքերը ավելի ուժեղ են արտահայտում մեր ժպիտը, քան ավելի ճիշտ մեր աչքերը օգնում են, որ դրանք ավելի արտահայտիչ լինեն։ Այնպես որ այսօրվանից ձեր վրա այդ պատասխանատվությունը ընկել է եւ սա մի կողմից վատ է, որովհետեւ ճգնաժամի եւ համավարակի բերումով է, բայց մյուս կողմից էլ լավ է, որովհետեւ այսօրվանից դուք կարող եք ինքներդ ձեր մեջ դաստիարակել պատասխանատու լինելու, ինքներդ ձեր նկատմամբ, ձեր տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ, ձեր մյուս ընկերների, տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ եւ պատասխանատվությունը, դիմակ կրելու պատասխանատվությունը, սոցիալական հեռավորությունը պահելու պատասխանատվությունը, ճգնաժամի եւ համավարակի դեմ պայքարելու այդ ձեր բաժին փոքրիկ պատասխանատվությունը համոզված եմ ձեզ համար շատ կարեւոր կրթական նշանակություն կունենա։ Սիրելի երեխաներ, շնորհավորում եմ ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ, շնորհավորում եմ
այսպիսի նորակառույց ըստ էության դպրոց ունենալու կապակցությամբ եւ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ այս նոր դպրոցը, նոր շենքը կլցվի նոր բովանդակությամբ եւ այդ բովանդակությունը կլինի պարուրված, պարփակված այս երեք կարգախոսի մեջ ուժեղ եւ երջանիկ անհատ, ուժեղ եւ երջանիկ ժողովուրդ, ուժեղ եւ երջանիկ պետություն, Հայաստանի Հանրապետություն։ Եվ դուք որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, քայլեք հպարտ գիտելիքի, կրթության, ուսման ճանապարհով եւ դրեք ձեր առաջ բարձր նշաձողեր փոխելու ձեր քաղաքը, փոխելու ձեր երկիրը եւ փոխելու աշխարհը։ Դուք պիտի հավատաք աշխարհը փոխելու ձեր ուժին եւ պիտի անպայման փոխեք աշխարհը։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Այստեղ համակարգիչները պետք է լինեն, թե որոշում ենք, որ այսպես երրորդ հարկում, բայց դյուրակիչները տեղափոխվում են, այսինքն ուսուցիչ կարող է դասել, ինչն այստեղ էջացիաներ անդաս հասկացել։ Այդ լարայինները այլևս դուրս են գալու։ Դե լավ է, որ լարայինները դուրս են գալու, այդ լարերը ուրիշ պրոբլեմ է, բայց նկատում եմ էլեկտրոնային տարբերակով, չնայած չգիտեմ, մենք ինչ թվայնացված կան ունենք։ Ունենք, իրադարանները հիմա մեծ իսկ քան երեխան է, որ հեռավարի դիմում կացրել։ Դա էր ասում, բանացիան 7 ունեին, որոնք ցանկի մեջ ունեցել են, բայց զարմանալիորեն տնօրենները ուզում են որ գա։ Խաղում են ասում, Ինչքան երեխա է, եկել, բոլորն եկել են դասի։ Կիսուվում են դասարանը։ Հա, այսօրվան համար։ Երբ հերթ են գալիս։ Լավ, մենք գիտենք, այսօր էլ են երկերտ գալիս։ Այսօրվա հերթը քանի տոկոսով է եկել։ 350 աշակերտ գալիս է։ Ինչքան հետ պլանավորված է։ 50%։ 50-50։ Այսինքն այդ 50-ի 100%-ն է, եթե բացականներում։ Դե նկատի ունեմ, բան չկա, որ չեն գալու։ Մենք դեռևս ընտրահարույց պահ չունենք, բոլորը հասկացան։ Չունենք։ Այսինքն Այսպես ինչքան որ պլանավորել են, ես տեղյակ եմ, որ ընդհանրապես մեկ դեպք։ Հա, դե մի բացակայություն է նորմալ։ Այսինքն երեք հաջողելիությունը նախարարն ասում է 97%-ով։ Երեք էլ է։ Երեկվա շատ է։ Այսինքն 350-ից մի աշակերտ է եկել։ Ինձ ես առաջ Is Rafael Ispaniani գրքերից կա։ Գրքերից ունենք ծարբան է, պատկերազարդապություն հայոց է։ Նաև խմբատում են պատմությունը դասագրքերի դուրս, որտեղ Ռաֆայել Իspaniani պատկերազարդապություն հայոց է։ Ես կխնդրեմ ձեր պատմությունը պատմել, իսկ շատ հետաքրքիր պատմություն։ Ատան վարշապետ ընդունելուց հարստարի դեպքում երկրի բանաստեղծություններ ընդունում են 4-ի դեպք։ Ես դեռևս անձնագիր չունեի եւ ինձ գրականության բանավորությունից 4 դեպքատեցին։ Ես գիտակցում էի, որ իջնեմ մայրս զարգացնած, ասեմ 4-ը ստացել ու ես չեմ անցնում։ Կամեցի մի դանցքում, չգիտեմ նախագահը ով է, չեմ ճանաչում, մոտեցավ, ինչ է պատահել, ասացի։ Իշխանյան։ Եվ բա ինչ է պատահել, ասացի, ես գերազանց պետք ստանամ, որ անցնել, բայց ես 4 եմ։ Ինձ 4 եմ նշանակ։ Ասացի եկեք ինձ հետ։ Տարավ նորս տոս վերցրեց պատասխանը։ Էլի վերցրեց, այսպես 3-4 հատ, վերջում
Domesticul ăsta, այսպիսի մարդուց չէ, 4 տիշակ։ Ու ես ընդունեցի համասարան։ Տարիներ դարձան, դարձավ ուսուցիչ, հետո մի առաջարկ ստաց, արդեն դրվել եմ աշխատում, դուք համաձայն եք, որ ծառայապահային աշխատանքի անունով չի։ Եվ ես պատասխանեցի, իսկ ով կարող է ավելի լավ արժևորել ուսուցիչի ինքնաշերտը։ Իհարկե համաձայն եմ։ Ու այդ պարտավորությունը այսօր բերում եմ, չգիտեմ որքանով է ստացվում, ամեն դեպքում այդ առաքելությունը պիտի շատ հետաքրքիր պատմություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, Դատավորների ընդհանուր ժողովը Հայաստանի Հանրապետության նախագահը եւ կառավարությունը առաջադրել էին սահմանադրական դատանի դատավորի մեկական թեկնածուներ եւ 3 ազգային ժողովը 3 թեկնածուներին տվել է հավանություն կողմ քվեարկելով։ Մեր հանրության մոտ հարց է ծագում թեկնածուների հետ կապված մասնավորապես ընտրության, ես կուզենայի իմանալ կամ մեր հանրության մոտ հնչեցնել, թե ինչպես է կառավարությունը օրինակ ընտրել Էդգար Շաթիրյանին որպես թեկնածու, ինչ սկզբունքներով, ինչ մեխանիզմներով, արդյոք եղել են այլ տարբերակներ, մրցույթ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը Նիկոլ Փաշինյան։ Գիտեք, երբ որ ասում ենք հանրության մոտ հարցեր են առաջացել, պետք է նա ճշգրտել հանրության ներկայացուցիչների հասցեն հեռախոսի համարները, որպեսզի հասկանանք իրանք ում են ներկայացնում։ Որովհետև երբ որ 3 մենք դպրոցներ այցելեցինք եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը տեղեկացրեց, որ առաջին օրը հանրակրթական դպրոցների բացման հաճախելիությունը 97% է, այսօր էլ է 97%, մինչդեռ երկուշաբթի առավոտ մարդիկ կային, որ պնդում են, որ մեր հանրությունը բոյկոտում է դպրոցները, այնպես որ պետք է հասկանալ։ Տեսեք, դուք ասում եք հանրության շրջանում հարցեր են առաջացել։ Հարցեր մանավանդ, գիտեք, սահմանադրական դատանի դատավորների ընտրության process-ում օրինակ նաև կային մարդիկ եւ շրջանակներ, ովքեր անդադ ուզում են խոսել հեղափոխության արժեքների մասին եւ անդադ փորձում էին իրավիճակը համատել հեղափոխության արժեքների հետ եւ այնպիսի տպավորություն էր, որ հեղափոխության ժամանակ հեղափոխությունը կառավարած կամ ղեկավարած քաղաքական թիմը ընդհանրապես գաղափար չունի հեղափոխության արժեքների մասին եւ մարդիկ, ովքեր հեղափոխության մասին իմացել են մայիսի 8-ից մի շաբաթ հետո, իրենք դարձել են հեղափոխության արժեքների ջերմեռանդ պաշտպաններ։ Այդպես է արդյոք, ես ուզում եմ ասել, որ ոչ, այդպես չէ։ Որովհետև ամեն իրավիճակում կամ խմբեր, կան ուժեր, քաղաքական եւ ոչ քաղաքական, ովքեր ուզում են իրենց օրակարգը, իրենց շահերը, իրենց մարդկանց, իրենց թեկնածուներին, իրենց կամակատարներին, այսպես ասած հանրության անունից որոշակի տեղերում բան անել, տեղավորել։ Եվ ես կարծում եմ, որ այն ինչ որ տեղի է ունեցել ազգային ժողովում, շատ կարևոր բան է տեղի ունեցել, սահմանադրական դատանի շուրջ ճգնաժամ վերջացել է, փակվել է։ Առնվազն այսքանով պետք է արձանագրել, որ տեղի է ունեցել շատ կարևոր մի բան։ Արդյոք սա նշանակում է, որ ձևավորվել է իդեալական սահմանադրական դատարան։ Ոչ, չի նշանակում, որ ձևավորվել է իդեալական սահմանադրական դատարան։ Եվ կառավարությունն էլ որոշումը թեկնածուների թեկնածուի հետ կայացրել է իր լիազորությունների շրջանակում, քննարկումներ ենք իրականացրել եւ ոչ միայն կառավարության ֆորմատով եւ որոշել ենք, որ պետք է առաջադրենք այդ թեկնածուին, ընդ որում երկրորդ թեկնածուին, այդ թվում խորհրդարանական խմբակցության դիրքորոշումները, կարծիքները հաշվի առնելով։ Շնորհակալություն։ Ցավոք 2 րոպե շատ բան ունեի ասելու, բայց կարճ կասեմ։ Սիրելի
Լուսավոր Հայաստան, միջամտություններից եք խոսում։ Հիմա մի հատ պատմություն պատմեմ։ Ուրեմն Մալացիայում Մալացիա Սեբաստիան մի գրադարանի խնդիր կար տնօրենի։ Տիկին Սամսոնյանը զանգում է, ասում է, տնօրենն է ճիշտ է, իրան բողոքողների բան արեք, սաստեք։ Տիկին Կոստանյանը զանգում է, ասում է, բողոքողներն են ճիշտ է, տնօրենին սաստեք։ Կամ հակառակը, հիմա բան չեմ անում։ Ու մարդիկ խոսում են միջամտությունից։ Ժորժ ջան, մի հատ հետաքրքրվեք, մի հատ տեսեք, իմ նախընտրելի թեկնածուները, իմ, որ նայել եմ կենսագրությունը եւ կարծել եմ, որ ինքը պետք է հաղթի, պարտվում են մեր պոակների իմ ձևավորած հանձնաժողովի միջոցով։ Ձեր մոտ դա թուլություն կերևար, բայց սա ուժեղ ղեկավարի պահվածք է, հարգելի գործընկերներ, ու միջամտությունից խոսելուց մի հատ ձեր խմբակցության մեջ կողմնորոշվեք, նոր խոսեք։ Տիկին Զորաբյան, ինչ-որ ալասերվածությունից եք խոսում, չգիտեմ ինչից եք խոսում։ Գիտեք այս չափորոշիչները ինչի մասին են։ Այս չափորոշիչները ապագայում մի խումբ կոտայքցիների կսովորեն հարգել դիմացինին, ղեկավարել սեփական հորմոնները, սիրել եկեղեցին եւ այլևս եկեղեցու տարածքում չի լինի օտարի նկատմամբ սեռական բռնություն, այդ է սովորացնելու ես։ Ինչ վերաբերում է այս դասագրքին, Ժորժ ջան, սա 98 թվի 90 հանգստացի 98 թվի դասագիրք է, 98 դասագիրքի մեթոդական եւ Արգելի գործընկերներ, դահլիճում լռություն, նորմալ քաղաքական բանավիճան ընթանում, առաջարկում եմ պարոն Հարությունյանը արագ ամփոփի, հետո պիտի դեռ լսենք տիկին Կոստանյանին։ Ես ավարտեմ։ Շարունակեք պարոն։ 98 թվի գիրք է։ Այս ֆրակցիայի ներկայացուցիչները պնդում են, որ մենք այս գիրքը պետք է մտցնենք դպրոց։ Կատարյալ սուտ, հարգելի ծնողներ, պնդում են այս գիրքը մտնում է դպրոց, կատարյալ սուտ, հարգելի ծնողներ, խնդրում եմ ուշադիր լինել, չտրվել սադրանքների, այս բարեփոխումները բացառապես ձեր երեխաների շահերից են, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաշվի առնելով այսօրվա նաև հայ-ադրբեջանական սահմանի վրա տեղի ունեցած միջադեպը, պարոն վարչապետ, ուզում եմ հարցնել Արցախյան կարգավորման վերաբերյալ ամենավերջին զարգացումները ուր են հասել։ Օրերս Մինսկի խմբի համանախագահները հանդես եկան հայտարարությամբ, ըստ որի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպում կազմակերպելու պատրաստակամություն են հայտնել։ Նրանք նշում էին, որ պետք է խթանել, մեջբերում եմ առանց նախապայմանների բանակցությունների։ Ինչ եք դուք հասկանում առանց նախապայմաններ արտահայտության ներքո, ում է ուղղված այդ ուղերձը, արդյոք կապ ունի առանց նախապայմանների այդ նրանց վկայաբերած ցանկությունը դեռևս 2018 թվականին ձեր կողմից բերված Արցախը որպես բանակցությունների լիարժեք կողմ կամ մասնակից դարձնելու հայտնի պայմանը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ես ուզում եմ ճշգրտել, որովհետև հնչեց այլ հարցի քննարկման ժամանակ, որ նախատեսված է հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև, այս պայն նման նախատեսված նշանակված հանդիպում չկա, կան քննարկումներ։ Եվ ես կարող եմ ասել, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը համարում եմ կառուցողական եւ հայտարարությունը մեր բանակցային գործընթացը վերականգնելու կամ շարունակելու մեր պատկերացումներին համապատասխանում է։ Մենք ունենք բանակցային գործընթացում սկզբունքներ, արձանագրել ենք այդ սկզբունքները, բայց եւ ասել ենք նաեւ, որ այդ սկզբունքները չենք համարում
նախապայման, որ մենք մինչև այս հարցերը չլուծվեն, մենք չենք բանակցի, որովհետև եթե այդ բոլոր հարցերը լուծվել են, էլ բանակցելու կարիք չկա։ Այսինքն բանակցությունը այդ հարցերի լուծման նպատակ ունի եւ ոչ թե պետք է մեկնարկի այդ հարցերի լուծումից հետո։ Այսինքն եթե այդ հարցերը լուծել են, էլ բանակցությունները ինչի համար են, պետք է արձանագրել։ Եվ իմ ընկալումը հետևյալն է, որ նախապայման ունի Ադրբեջանը, ով ասում է, որ Արցախի Ղարաբաղի հարցը պետք է լուծվի բացառապես Ադրբեջանի, այսինքն Ադրբեջանի Ղարաբաղը պետք է լինի բացառապես Ադրբեջանի մաս։ Ես այդպես եմ ընկալում։ Եվ ասում եմ, որ համանախագահների հայտարարությունը համարում եմ կառուցողական եւ տրամաբանական։ Արձագանք պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, հուլիսյան մարտերից հետո բանակցությունների համար մթնոլորտը որքանով է հարիր եւ արդյոք մենք հիմա ունենք մի իրավիճակ, որի պայմաններում կարող ենք արդյունավետ բանակցությունների մասին առհասարակ մտածել։ Գիտեք, եթե անկեղծ ասեմ, հուլիսյան մարտերից հետո բանակցությունների համար մթնոլորտը հարիր է այնքան, ինչքան մարտերից առաջ, որովհետև մենք հենց հուլիսյան դեպքերից առաջ Ադրբեջանի կողմից լսում էինք ռազմատենչ եւ ռազմաշունչ հայտարարություններ, որոնք ընդհանրապես համահունչ չէին բանակցային տրամաբանությանը, բայց կարծում եմ, որ միջազգային հանրության դիրքորոշումը շատ հստակ է եւ որ Ղարաբաղի հարցը ունի բացառապես խաղաղ բանակցային լուծում, իսկ հուլիսյան մարտերը փոխեցին հետևյալ տրամաբանությունը, մենք ասում էինք, որ Հայաստանի եւ Արցախի հետ չի կարելի խոսել ուժի լեզվով, Ադրբեջանն ասում էր, որ իրենք 24 ժամվա ընթացքում ուժով կլուծեն Ղարաբաղի հարցը։ Պարզվեց Ադրբեջանը սխալ էր, մենք ճիշտ էինք։ Շնորհակալություն։ Այսօր ազգային ժողովում Լուսավոր Հայաստանը բարձրացնելու է ձեր հրաժարականի հարցը, զուգահեռ նաև քաղաքացիներին հրավիրել են ազգային ժողովի մուտքի մոտ, որպեսզի սատարեն նրանք, ովքեր դեմ են ձեր հետագա պաշտոնավարմանը։ Ինչ է կարծում, արդյոք կան հիմքեր, որ ձեր պաշտոնավարման հետագա հարցը դրվի վարչապետի քննարկմանը եւ այս ընթացքում, երբ երիտասարդները փողոցում կամ ավտոերթերով պահանջում էին ձեր հրաժարականը, նրանք նաև ձեր հետ հանդիպում էին ցանկանում, չեք հանդիպել, որոնք էր պատճառը մերժելու հիմնականում բողոքողներին ընդունելը։ Շնորհակալություն։ Որ խմբի մասն է վերջինը։ Ում չեմ ընդունել։ Ձեր նախարարության արչև ակցիաներ էին։ Շատ լավ։ Առաջինը հիմքերի հետ կապված։ Հարգելի Անուշ, եթե նման հիմքեր լինեն, ես ինքս 1 րոպե ավել չեմ մնա այս պաշտոնին եւ ինքս դիմում կգրեմ։ Ինչի հետ են կապված այս բողոքները։ Բողոքները կապված են այն մեծ ռեֆորմների փաթեթի հետ, որը իրականացվում է։ Եվ որոշ քաղաքական շրջանակների մտահոգությունը կապված է այն հանգամանքի հետ, որ այս բարեփոխումների ընթացքում եւ արդյունքում մենք ունենալու ենք մի սերունդ, որը այլևս իրենց հենքը եւ հիմքը չի հանդիսանալու։ Եվ լինելու է քննադատող վերլուծող, իսկ քննադատող վերլուծող սերունդը, եթե վերլուծի այդ շրջանակների գործունեությունը, ապա միանգամից որոշում կկայացնի, որ երբևէ որևէ առիթով այդ շրջանակներն չի սատարելու։ Եվ տարբեր ուրեմն շղարշների տակ կեղծ ուրեմն արժեքների անվան տակ պայքար իրականացնող խմբերը այլևս զրկվելու են մեր հասարակության մեջ որևէ աջակցությունից։ Հիմա էլ առանց այն շատ քիչ ունեն, այդ դեպքում ընդհանրապես չեն ունենալու։ Ինչ վերաբերում է բողոքող խմբերի հետ հանդիպմանը, դուք տեսել եք եւ հրապարակայնորեն տեսել եք, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կա օրակարգ, ես այդ խմբերի հետ հանդիպում եմ։ Երբ որ խմբերը դնում են այնպիսի ծայրահեղ կետեր իրենց օրակարգում,
ինչպիսին օրինակ հրաժարականն է, ես դա անիմաստ եմ գտնում քննարկելու, որովհետև դա իրենց պայքարի եւ իրենց օրակարգի հարցն է եւ ամենևին իմ օրակարգի հարց չի։ Իմ օրակարգի հարցը ոլորտի բարեփոխումն է եւ ոլորտում նորություններ բերելն է։ Եթե իրենց օրակարգում կա այդպիսի հարց, ես անպայման հանդիպում եմ։ Նույն բողոքող ուսանողների հետ կապված հիմա վստահ չեմ, որ պահպանված կլինի, բայց կարող ենք փնտրել եւ գտնել ընդունելության քննությունից անմիջապես հետո ես 2-3 օր ամեն առավոտ հանդիպել եմ տասնյակ դիմորդների հետ, տասնյակ, իսկ մի խումբը, որը բողոքում է եւ հետո նաեւ որոշ քաղաքական շրջանակների այսպես զոհ դարձավ, ես չեմ պատրաստվում այդ խմբի հետ հանդիպել, որովհետեւ իրենց օրակարգը այլ էր եւ իրենց ակցիաների ընթացքում էլ դուք տեսաք, որ իրենց օրակարգը այլ էր։ Կանխագուշակելով այդ օրակարգը նրանց հետ հանդիպում չի եղել։ Մյուս շատ խմբերի ուսանողների հետ եղել եմ։ Ես եմ հանդիպել ընդունելության քննությունից անմիջապես հետո, իմ տեղակալն է հանդիպել պարոն Թամրազյանը, էլի այդ խմբի որոշ ներկայացուցիչների հետ, այդ արդյունքում որոշ ծնողներ, երբ որ նրանց բացատրվեց, թե ինչ հնարավորություններ կան եւ ինչ հնարավորություններ ենք մենք ստեղծել, նույնիսկ չընդունված ուրեմն դիմորդների դեպքում, եւ նրանք սկսեցին հետ քաշվել, այդ խումբը սկսեց փոքրանալ։ Եվ այո, մենք պատրաստ ենք ցանկացած քննարկման չափորոշիչների օրինակը ցույց է տալիս, որ մենք ունեցել ենք ավելի քան 10-15 հանրային քննարկում միայն չափորոշիչների թեմայով, ներգրավվածությունը եղել է հազարների եւ նույն չափորոշիչների հետ կապված ստացած բազմաթիվ առաջարկություններ, դիտողություններ մենք վերցրել ենք եւ դրել ենք մեր օրակարգում եւ փաստաթղթում։ Իսկ երբ որ դրանք կան, մենք քննարկում ենք եւ ընդունում ենք։ Բայց երբ որ այլ օրակարգեր են այդ թվում քաղաքական առաջ քաշվում, մենք չենք պատրաստվում դրանք քննարկել։ Հրաժարականի հարց դուք չեք էլ դիտարկում։ Ինչպես։ Հրաժարականի հարց չեք դիտարկում։ Ես ասացի, եթե ես ինքս տեսնեմ, որ դրա նախադրյալները կան եւ մենք սխալ ուղղությամբ ենք առաջ գնում, դուք հիշում եք 2016 թվականը։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընդ որում ընդդիմադիր քաղաքական ուժի ղեկավարությունը հրաժարական տվեց, երբ որ մենք թիմ ընտրություններում ունեցանք անհաջողություն։ Ես ներկայիս իշխող կուսակցության վարչության նախագահն էի եւ ես հրաժարական եմ տվել իմ պաշտոնից, վերցնելով պատասխանատվություն դրա համար։ Եվ ես կխնդրեմ մեր գործընկերներին անպագորգոր հայտարարություններով եւ այսպես հրաժարականներով ինձ չվախեցնել, որովհետեւ ես չեմ վախենում դրանից։ Ես հեղափոխական թիմի առաջնորդներից մեկն եմ եղել եւ ես առաքելություն եմ ստանձնել ոլորտը բարեփոխելու, ես այդ առաքելությունը ներկայում իրականացնում եմ եւ եթե ես ինքս կզգամ, որ մենք գնում ենք սխալ ուղղությամբ, իսկ մենք գնում ենք ճիշտ ուղղությամբ հիմա, սխալ ուղղությամբ գնալու դեպքում ես ինքս հրաժարական կտամ։ Հիմա իմ օրակարգում նման հարց չկա։